այնպես որ մեզ Էդ կապտի Գրանավինյանը փողոցում քայլել են նիստը բաց էր թողել, իրեն ուղղված հարցերին չպատասխանեց, եկավ, որ ավարտի, ընդմիջում հայտարարի։ Շնորհակալություն։ Հա, խնդրեմ, ես փոխանցել Վարդանյանի, տիկին Կոստանդյան, ես դեղերի կարիք դեռ չունեմ։ Դեռ կունենաք, ոչինչ։ Քրակատարողական հիմնարկում շատերը ունենում են։ Նաև դրա կարիքներ ունենալ։ Կունենաք, կունենաք։ Կարիքը որ չունեմ, դա տենց զառանցանք է։ Լավ, միգուցե Դա տիկին տուալետի կարիք ունեք, դրա համար եք գնում։ Դուք ձեր բակում չեք, ձեր հայրիկի տան կողքի շինարարությունը հասկանում եմ, որ անձնական խնդիր է եւ ձեր Անձնական անձնական խնդիր է։ Դա արաբկիրցիների խնդիրն է, արաբկիրցիների խնդիրն է։ Չէ, բուլվար չէ, ուղղակի մենք խնդիր ունենք իմանալու, խորացավ ունենք, որ անդադ դուրս են գալի, ներս է գալի, եթե դեղի կարիք չունեք։ Այսինքն հիվանդ եք։ Ոչ։ Այո։ Դեռևս ոչ։ Այո, հասկանալի է, որ հիվանդության խնդիրներ ունեք։ Հարգելի քաղաքապետ։ Նստեք, տիկին Փոստան ջան։ Ինչպես։ Հարգելի քաղաքապետ։ Դե իմ ընտրողների համար այս եթերը կարևոր է։ Ասեք, լսում եմ։ Ինչպես։ Ինչի համար։ Խանգարելու համար։ Հիմա ձեզ խանգարել է։ Այո, խանգարել։ Գիտեք ինչ, ես էլ մտածում եմ, դուք եք խանգարում, որովհետև ձեր փորացավի պատճառով անդադ դուրս ներս եք անում։ Նիստը թողում եք, չեք թողում լսել։ Դուք պետք է հարգեք ձեր կին գործընկերներին, ես վստահ եմ, որ Նվարդիկ ջան, քեզ շատ լավ հարգում եմ։ Նվարդիկ չի, Ինչ եք, Նվարդիկ եք, թե ինչ եք։ Չեմ անվանում։ Ես չգիտեմ, Ես հասկանում ինչ եմ, որ եք։ մանկական կոմպլեքս է, Նվարդ եք, Նվարդիկ եք, ինչ եք, չգիտեմ։ Հա։ Հարգելի պարոն քաղաքապետ, սիրելի գործընկերներ, ես